Մեր խոսքը գործ է։ Հանրապետության տարբեր բնակավայրերում լայն թափով շարունակվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական քարոզարշավը։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հերթական հանդիպումն այս անգամ Արմավիրի մարզում է։ Բուրըն ծափողությունների տեղատարապ եւ մեծ խանդավառություն։ Էջմիածին քաղաքում համախմբված հազարավոր մարդկանց համար ԲՀԿ առաջնորդի հետ հանդիպումը սպասված է ու ոգևորող։ Գագիկ Ծառուկյանն անձամբ է ներկայացնում կուսակցության նախընտրական ծրագրի դրույթները։ Այսօր մեր երկրում խնդիրները շատ են, սակայն մեծ է նաեւ դրանք լուծելու մեր վճռականությունը, շեշտում է Գագիկ Ծառուկյանը։ Ինչ մենք ասել ենք առնվազն 2-ից 3 ամսվա ընթացքում, դա իրականություն կլինի ամեն մեկ իր առօրյայի վրա, օր առօր դա կզգա։ Սա բոլոր ոլորտներից՝ ուսանողություն, երիտասարդություն, աշխատող, ծառայող, թոշակառու, ամեն մեկը իր վրա կզգա ուշադրությունը, վերաբերմունքը եւ ապրելակերպը։ Ես ասել եմ, ես պատրաստ եմ կորցնելու, տուժելու, բայց այդ վստահությունը, հավատքը սրբությամբ ես պահել եմ, պահպանեմ։ Գագիկ Ծառուկյանը վճռական է, ԲՀԿ-ն անելու է առավելագույնը, որպեսզի Հայաստանում անցնեն քաղաքակիրթ, ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ, փոխադարձ հանդուրժողականության, համերաշխության եւ միմյանց հանդեպ վստահության առողջ մթնոլորտում։ Մարդը պետք է կամեցող լինի, մարդը պետք է բարի լինի, մարդը պետք է գնահատող լինի։ Մենք ձեր ձայներին տեր ենք կանգնելու։ Ինչքանով մեզ կվստահեք, մենք պատրաստական ենք մեր թիմով։ Մենք այդքանով պատասխան գտանք, անկախ ամեն ինչից։ Միևնույնն է, ես ձեր բոլորին շատ սիրում եմ, հարգում եմ, Աստված ինչ հնարավորություն տվել է ինձ, ես պատրաստական եմ օգտակար լինելու, այնպես որ ձեր բոլորին ցանկանում եմ բարձր տրամադրություն, լավ մասնակցություն եւ Աստված ձեզ թող պահպան լինի, շնորհակալություն։ Մարզի մեծ քաղաքներին զուգահեռ Գագիկ Ծառուկյանն այցելում է նաև գյուղական համայնքներ։ ԲՀԿ առաջնորդի հետ հանդիպումը հույզերով լի է նաև Արտենի համայնքում։ Մեր գործունեության տարիներին մենք միշտ եղել ենք գյուղացու կողքին։ Գյուղի վերածնունդը բոլորիս խնդիրն է, քանի որ հողը պետք է կերակրի գյուղացուն, իսկ գյուղացին երկրին, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Գյուղացուն ինչ հարազեց։ Գարունը եկավ, նա պետք է իր զբաղմունք ունենա, իր վարուցանքով։ Պետք է զբաղվի, կարողանա սերմը ցանի, վարի, ինձի որ աշնանը կարողանա հավաքի, հանձնի իր ընտանիքը պահելու համար։ Այսօր արդեն մենք ասել ենք հիմնական գյուղերում ավտոտրակտորային կայաններ, հիմնական ամենածանր խնդիրը տեխնիկայի խնդիրն է, որ ժողովուրդը հույսով չմնա, որ տրակտոր չկա կամ վարելիք չկա, այլ համապատասխան այդ աշխատանքները կկատարեն, աշնան վերջին կվճարի։ Եթե այսօր 30,000 դրամով են վարում, ուրեմն պետք է 10,000-ով վարեն, 15,000-ով, որ մարդը կարողանա այս տեսական ճգնաժամի ժամանակ զգա կա ուշացում, կա վերաբերմունք։ Ջերի խնդիրը ոչ թե պետք է դանդաղեն տնտեսական ճգնաժամը, այլ պետք է իջանացնեն։ Երբ որ ասենք, թե հիմնական տնտեսությունը զարգանա, այն ժամանակ կավելացնեն։ Աշխարհով մեկ, այդպես է, սիրելի ժողովուրդ։ Արտենի համայնքում կայացած հանդիպման արդեն հաջորդում է այցելությունը Արագածավանի մարզադպրոց, որտեղ Գագիկ Ծառուկյանը շրջում է նոր վերանորոգված դահլիճում։ Այնուհետև արդեն երկար սպասված հանդիպումն է գյուղի բնակիչների հետ, մարդկանց հոծ բազմություն եւ ավանդական աղուհաց։ Գագիկ Ծառուկյանը նախարգանքի ու խոնարհումի տուրք է մատուցում Արցախյան պատերազմում զոհված հերոսների հիշատակը հավերժացնող հուշակոթողին։ Անսպառ ջերմություն, հույսի ու հավատի արտացոլանք մարդկանց աչքերում։ Ողջունելով ներկաներին, ԲՀԿ նախագահն ընդգծում է, իմ աշխատանքի ամենամեծ գնահատականը ձեր ջերմությունն ու վստահությունն է, որը ոչ միայն պահպանելու եմ սրբությամբ, այլև բազմապատկելու եմ իմ ամենօրյա գործով։ Ամեն որոշում կազմող, օրենք մշակող գրող պետք է լիարժեք գա տվյալ տարածքում, տվյալ ոլորտում 1 տարի այդ պայմաններով ապրի։ Եթե ինքը այդ պայմաններում ապրեց, հասկացավ, զգաց իր մաշկի վրա, նա երբեք ու երբեք սխալ որոշում չի կայացնի, ճիշտ հասկացեք։ Վերևից նայելը հեշտ է, բայց մարդը միշտ պետք է իրեն դնի դիմացինի տեղը։ Ամենակարևորը իմացեք, սիրելի ժողովուրդ, որ այդ վստահությունը, հավատքը սրբությամբ ես պահել եմ, պահպանեմ։ Ինչ որ արել եմ, քիչ եմ արել, ավելի շատ եմ անելու, ավելի ուշադիր եմ լինելու, ավելի հետևողական եմ լինելու,
որ այդ սկզբունքն ու վերաբերմունքը հարգանքը կրկնապատկի հարապատկի։ Ես ձեր այդ օրինակի խոսքը ես տանամ։ Մեր երկրի առաջիկա 5 տարիների ապագան միայն ու միայն ձեր ձեռքերում է։ Մասնակցեք ընտրություններին եւ ձեռքով վստահեք քաղաքական այն ուժին, որին հավատում եք, ով ունի անցած ճանապարհ եւ ամբից ձեռագիր։ ՊՀԿ առաջնորդի հորդորն է։